Անունհոր եւ որդու եւ օգուին Սրբո, ամեն։ Մարմնավոր իմաստությունը կորստական է, ժամանակավոր է, այս աշխարհի համար է, իսկ հոգեվոր իմաստությունը հավիտենական է, սուրբ է եւ միակ է։ Երկու տեսակ իմաստություն կա այս աշխարհային, մարմնավոր իմաստություն, որ մարդիկ ձեռք են բերում մեծ աշխատությամբ, չարչարանքներով, նեղություններով, երկար տարիների կրթությամբ, ուսմամբ, իսկ հոգևոր իմաստությունը երկնային իմաստություն է, իվերուստ է, իջած, եւ մարդը կարող է ձեռք բերել առանց աշխատության, առանց տքնության, առանց չարչարանքների, խղճի ձայնին լսելով Աստուծո պատվիրանները կատարելու։ Մարմնավոր իմաստությունը թագավորների առջև է մարդկանց փառավորում, ինչպես Դանիել մարգարեն փառավորվեց Դարե արքայի Արտաշեսի եւ մյուս պարսիկ թագավորների առջև։ Բայց երբ Դանիելը սկսեց տիրոջ պատվիրաններով ապրել, միշտ էլ տիրոջ պատվիրաններով էր ապրում եւ հայտնի դարձավ նրա հոգևոր իմաստությունը, Աստված պաշտությունը, երկրպագությունը, անմիջապես ընկավ բոլորի աչքին, որտեղ հոգևոր իմաստությունը ոչ թե մարմնավոր թագավորների այս աշխարհի իշխանների առջև է փառավորում, այլ երկնավոր թագավորի Քրիստոսի առջև է փառավորում հոգևոր իմաստություն։ Մարմնավոր իմաստությունը հպարտացնում է, որքան որ մարդը ավելի շատ է իմաստուն դառնում, այնքան ավելի է հպարտանում, ինքնահավան դառնում, գոռոզամտանում, ի վերջո մարմնավոր իմաստությունը մարդուն կորստյան է տանում։ Իսկ հոգևոր իմաստությունը ավելի է խոնարեցնում, որտեղ ով ավելի է տիրոջ ճանապարհները ճանաչում, ով ավելի է զղջում, խոստովանում, ապաշխարում, այնքան ավելի է մեղքերը ճանաչում եւ այնքան ավելի է խոնարեցնում իր անձը, ինչպես Ավետարանում մեր Տերն է ասում, թե երբ ամեն ինչ կատարեք, ասեք, որ անպիտան ծառայներ էինք, ինչ որ պետք էր անել, արեցինք։ Ի վերջո հոգևոր իմաստությունը ոչ թե կորստյան է մատնում, այլ փրկության է առաջնորդում։ Մարմնավոր իմաստությունը չի կարող մեղքերից ազատել մեզ, ինչպես Սողոմոնը, որ ամբողջ իմաստությամբ էր օժտված, մարդկային ամբողջ իմաստությամբ էր օժտված, բայց կորցրեց այն եւ ընկավ ծանր մեղքերի մեջ։ Իսկ Ենովքը, որ շատ մեծ իմաստություն չուներ, այլ պարզ հասարակ, որոշեց, որ պետք է ապաշխարի, որոշեց, որ պետք է չճաշակի այն պտղից, որոնց Ադամներ ճաշակել, եւ Ադամի փոխարեն մտավ դրախտը, երանությանն արժանացավ։ Մարմնավոր իմաստությունը մեծ ջանք է պահանջում, մեծ աշխատություն է պահանջում, իսկ հոգևոր իմաստությունը միայն զղջում է պահանջում, միայն արտասուք, ցավ, հառաչանք, հեծեծանք, որպեսզի մենք այս հոգևոր իմաստությամբ փրկվենք եւ գնանք դեպի երկնքի արքայություն։ Մարմնավոր իմաստությունը առանց հոգևոր իմաստության կատարյալ չէ եւ թերի է, որտեղ մարմնավոր իմաստությամբ մարդիկ կարող են միայն այս աշխարհի իրողություններին տիրապետել, ճանաչել, տեսնել, իսկ հոգևոր իմաստությունը մարմնավոր իմաստության կարոտ չէ, որտեղ հոգևոր իմաստությունը ինքնին ամբողջական է ու կատարյալ է, մարդու հոգուց է բխում եւ երկնքի արքայությանն է առաջնորդում։ Մարմնավոր իմաստությունը Աստուծո երկյուղն է մարդու միջից հանում, խոնարհությունն է հանում եւ հպարտություն է պարգևում։ Եվ մարմնավոր իմաստությունը չի կարող մարդուն առաքինի դարձնել, իսկ հոգևոր իմաստությունը առաքինություններով է զարդարված, որտեղ եթե մարդը
զղջում է, խոստովանում է, ապա աշխարում է, ապա աստվածասեր է դառնում, ապա ընկերասեր է դառնում, ապա խոնար է դառնում, ապա աղոթող է դառնում, պարկեշտ պահեցող և առաքինի, ուստի հոգևոր իմաստությունը առաքինություններ է պարգևում, իսկ մարմնավոր իմաստությունը ոչ։ Ի վերջո, մարմնավոր իմաստությունը չի կարող հավիտենական տանջանքներից փրկել, մարմնավոր իմաստությունը չի կարող երկնքի արքայության դռները բացել, մարմնավոր իմաստությունը հավիտենական կյանքը չի կարող պարգևել, իսկ հոգևոր իմաստությունը ազատագրում է մեղքերի իշխանությունից, մեղքերի թողություն է պարգևում, դժողքի դռներն է փակվում, երկնքի արքայության դռներ է բացում և առաջնորդում է դետպի հավիտենական կյանք։ Այս պատճառով է Հակոբոս Առաքյալն ասում, որ այս իմաստությունը երկնային է, իվերուստ է, հավիտենական է, իսկ այդ իմաստությունը մարմնավոր է, աշխարհիկ է, միայն այս աշխարհի համար է, միայն այս աշխարհի իրողությունների մեջ մենք կարող ենք առաջանալ, եթե մարմնավոր իմաստություն ունենք, այսինքն լավ ենք մեր գործերը վարում, այսինքն ճարպիկ ենք, այսինքն կարողանում ենք ինչ-որ մի բանի հասնել այս աշխարհում, բայց դա ոչինչ է համեմատած այն հոգևոր իմաստության, որ տալիս է հավիտենական կյանքը։ Ուստի ձեռք բերենք այս հոգևոր իմաստությունը և ձգտենք երկնքի արքայության։